Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայան լրի հերթական թողարկումն է բարձրացին։ Ուրուգվայի ներկայացնելու պալատը միաձայն կողմը քվեարկա 24 ապրիլ 100 միլիոնանաց բարձրացան հաշտակի նոր վերջակող օրենքին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստը ետողան որոշած է պաշտպանել Արևմտյան Հայաստանի Իսրայելյան։ Փողոքին ակցիաները գանխեցին սահմանազատումը Արցախին հարցը կփակվի կոնսենսուսով։ Արևելյան Հայաստանի Կիպրոսի մեջ տեսանդուն կբացեն ծուլումը, վերացուլումը և համշեցիները։ Քրիստոսյան առաջ 23-22-րդ տարին թվագրվող ազատեսակը հայկական լեռնաշխարհի մեջ իշխանության խորհրդանիշ։ Ուրուգվայի ներկայացնելու պալատը 14 մայիս միաձայն հավանություն է տված յուրաքանչյուր դարի 24 ապրիլ 100 միլիոնանաց բարձրացման հաշտակի հռչակող օրենքի նախագծին, որը պետական փոլոներոստար ռադիո ալիքներուն կբարդավորեցնե յուրաքանչյուր տարի 24 ապրիլ միաժամանակ անդրադառնալ 100 միլիոնանաց բարձրացման թեմային։ Կնշվի, որ այս նախաձեռնությունը սենատի կողմեն հավանություն է առնչած 07 մայիս, ուստի եթե գործադրի կողմեն որևէ դիտարկում չլա, այն որպես օրենք հրապարակվի առաջ չի գավառվում։ Հավանության արժանացած օրինակից միակ հոդվածով կսահմանվի յուրաքանչյուր տարվա 24 ապրիլ կայտարվի 100 միլիոնանաց բարձրացման նշանակի օրցանած փուրի և բաց հեռուստակայանին տեսալուսողական ավանդակության նորացակման բաժանորդներու համար հեռուստակայանին սեփականազանշաններով և հեռուստակայանին ծառայություններով։ Նախագիծը ներկայացված են խորհրդանականների Նազմիկ Ամարագոն, Մարիա Եվգենիա Ռոսլեն, Խուան Մարտին Ռոդրիգես և Միկայելա Մելկար։ Հոդվածի նշանակությունը կնակարդալ վերսամիաթիվին կայքը։ 15 մայիս Կաբի Արցանց հարթակը կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին հերթական նիստը, նիստավարեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ Քահանե Թադևոսյան։ Օրակարգի մեջ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյանի խոսքներ ուղղված պատգամավորներուն առաջիկա խորհրդանական նորվա 24 մայիսին կապակցությամբ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նիստի մասնակցություն ունեցավ նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյան, ով ողջունեց ներկաներուն և մաղթեց փեղնավոր աշխատանք օրենսդիր մամլի մեջ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նիստին ներկայ էր Արևմտյան Հայաստանի Հանրապետության փոխարտգոս նախարար Վարդան Սիմոնյան, նիստին ավարտին քննարկության և շարք մարագարկային և ընթացիկ հարցեր։ Էրդողանը ասաց է, որ եթե Իսրայելի գործողությունները չկասեցվեն, Գազայի հատվածին վերապանա վախթը ու ուժերախավորել է փռնացած Արևմտյան Հայաստանը։ Այսօր մասին Էրդողան հայտարարած է խորհրդանանի մեջ իշխող արտահայտություն ու զարգացում գուսակցության խմբակցության նիստին, նշած է, որ Անկարան կշարունակի աջակցել արևմտական Փաղեստինյան համաշարժմանը, որ Էրդողանի խոսքերով կպայքարի ոչ միայն իր հողի ազատության համար, այլև կպաշտպանի Անատոլիա առաջնագիծը։ Միաժամանակ Էրդողան ընդունած է արտադատության նախարարության ղեկավարել Մաստունչի և Թուրքիայի ազգային հերթախոսական կազմակերպության ղեկավար Իբրահիմ Քալինին, ինչպես կնշել Դունյաց հերթը, դա ունեցած Թուրքիայի ազգայնական շարժում կուսակցության առաջնորդ և Լեդ Փեջիլի երկրի մեջ հեղաշրջման հնարավոր նախապատրաստման մասին հայտարարություններ ու ֆոնին։ Նախորդային փաչերին հայտարարած է, որ թավադրությունը կնախապատրաստվի հանրապետական թաշինքին դեմ, որը կներկայացնի ՄԵՓ-ն և արդարության զարգացում գուսակցությունը նախաքային գլխավորությամբ։ Հիշեցնենք, որ Արևմտյան Հայաստանը հայկական քաղաքակրթության հայրենիքն է, Էրդողանի հրաշալի մեջ կմտնեն Աղրին, Արտահանը, Փինգյոր, Լպիտնիսը, Էլազխը, Էրզինջան, Ղարինը, Հայքյարին, Միկտիրը, Գարասը, Մալայցիա Մուշը, Թերսի, Վանը։ 1788 թվականին 4 միլիոն ենաց գավառներով բնակիչներ 3-ից 4-ը հայերի են, Իսրայելը ձեռք-ձեռքի տված Ռուսաստանի, Թուրքիայի և Անոնձապոյնի որդի փակվին հետ 2025-23 թվականին արդեն դիրացած է հայկական հողերուն Արցախի մեջ ստեղծելով հակահայկական և հակաիրանական զոր պլացդարմ։ Փաստորեն փողոքի ակցիաները Արևելյան Հայաստանի մեջ չկասեցուցին Դավուշի սահմանազատումը, երեք ինչպես և կսպասվեր են սահմանի տեղի ունեցավ համատեղ ԽՍՀՄ ժողովի նիստ և վերջապես այդ ընթացան են քարտեզները, որոնց հիմա վրա կգծվի սահմանը։ Խոսքը ԽՍՀՄ զինված ուժերի գլխավոր շտաբի 1786 թվական տեղակրական քարտեզին մասին է Արևելյան Հայաստանի վարչապետի աշխատակազմեն կհայտնեն, որ սահմանային գծի վերարտադրում այս հատվածներու վրա ավարտված համաձայնեցված ստորագրված է և այդ հատվածների մեջ սահմանը կհամարվի սահմանազատված։ Այս իսկապես անհետություն է միջազգային հարաբերություններու մեջ, բայց Հայաստանի մեջ ամեն ինչ հնարավոր է։ Կամավորությունը որոշումներու կայացման հարցի մեջ բացարձակ է։ Դավուշի մեջ սահմանազատման գործընթացը գասեցնելու բավական հաջող փորձ կատար ցուցարարները հաստատել են Երևան, որտեղ ևս գոհոցին արյունական գործընթաց հաթարեցնելու անհրաժեշտության մասին, բայց հիմնական շերտը տեղափոխվեցավ Արևելյան Հայաստանի մեջ իշխանապողության իմիջենդի ակնհայտ ապարդյուն ընթացակարգին, որը և արտբողոքը ոչ միայն չկանգնեցուց եկի փլուզման աղետալի ընթացքը, այլև թերթեց իշխանության ավելի արագ գործի։ Կառավարությունը կպնդե, որ սահմանը վերադրված է Ալմաթի ներչակագին հիման վրա և գործընթացը պետք է շարունակվի նույն տրամաբանությամբ և նույն սկզբունքներով սահմանի մյուս հատվածներու վրա։
Չի ասվի, թե որ հատվածներու մասին է խոսքը, բայց ակնհատորեն ոչ փռազատված հեգական տարածքներու մասին է հեշտությամբ կարելի է գրահել, որ հաջորդը դիգանաշեն քյարին են լալու, որը նույնպես Ալմաաթի հռչակագրին համապատասխան կհանձնվի։ Հայաստանի իշխանության Ալմաաթի հռչակագիրը պետք է միայն մեկ նպատակով ամբողջությամբ փակել Արցախին հարցը և դատելով անկե, որ փողոքին ակցիաները միայն արագացուցին անցավոր ցավացության իրականացում իսկի հակը գործող նախագծին Երևանի մեջ, Միսկին խումբի մասին ուղղված պահանջներ չնեգացուցին Արցախի հարցը կոնսենսուսով կփակվի Լավրով, Շուրջ, Բլինքեն և Նեթանյահուն վկա։ Արևելյան Հայաստանի Կիպրոսի Հանրապետության մեր դեսպանատունը բաց է նստավարել Նիկոսիա կառավարության 16 մայիս նիստին նախագիծ ընդգրկված էր երկուսվող հարցերու փաթեթին մեջ նախագծին գից հիմնավորման մեջ այն է, որ Արևելյան Հայաստանը և Կիպրոսի Հանրապետությունը միմյանց կընկալեն որպես ավանդական բարեկամ երկրներ։ Անցած տասնամյակներու ընթացք Հայաստանն և Կիպրոսին հաջողված է զարգացնել ամուրմիջ պետական հարաբերություններ երկու երկրների միջև ներկայումս ալկա բարձր մակարդակի քաղաքական երկխոսություն առկա է բազմավոր երկու օրակարգ հայ-կիպրական հարաբերություններու շարունակական զարգացում ընդգծված է բազմաշերտ պաշտոնյաներու փոխհայցելություններով լայն իրավապայմանագրային դաշտի ստեղծմամբ երկու երկրների միջև քաղաքագայծը տեսական ակտիվ երկխոսությամբ նշված է նախագծին մեջ։ Հիմնավորումը մեջ ասված է, որ ներկայիս երկու երկրներով դեսպանությունները կգործեն համատեղության գրակով Կիպրոսի մեջ Հայաստանի դեսպանության ստավարաթենքի մեջ և Հայաստանի մեջ Կիպրոսի դեսպանություն Մոսկվո մեջ։ 2024 թվական 14 մարտի կիպրական կողմը պաշտոնական հայտարարով տեղեկացուցած է Կիպրոսի նախարարների խորհուրդը 2024-27 փետրվար Հայաստանի մեջ Կիպրոսի դիվանագիտական ներկայացություն բացելու որոշման մասին ակնկալիքով ստանալ Հայաստանի կառավարության համաձայնությունը։ Այսօր մասին Կիպրոսի արտաքին գործոստ նախարարը պաշտոնապես հայտարարած է նաև սույն թվական 07 մարտ Հայաստան կատարած պաշտոնական այցին շրջանակները։ Կիպրոսի մեջ դիվանագիտական ներկայացությունը կնպաստի Հայաստան Կիպրոս հարաբերությունների ավելի զարգացման, այս ամենի համատեքստի մեջ Կիպրոս Հայաստանի դեսպանության փացում արտաքին գործոստ նախարարությունը կգտնե նպատակահարմար ինչահամանչը Հայաստանի Հանրապետության վարած արտաքին քաղաքականության և շահերուն ըսված է հիմնավորման մեջ։ Վերջին տասնամյակներով փռազատված Արեմեդյան Հայաստանի մեջ արագացած ասիմիլյացիոն գործընթացին համատեքստի մեջ ցուլման դեմ որոշակի պայքարը սկսած նաև Համշենին հայերը հատկապես անոնց ծախակողմյան հայացներ ունեցող առաջադեմ ներկայացուցիչներն ու մտավորականները։ Ինչպես հայտնի է հայոց լեզվի Համշեն Փարպարը փռազատված Արեմեդյան Հայաստանի մեջ ՅՈՒՆԵՍԿՕ-ի տվյալներով համաձայն անհետացման վտանգին տակ գտնվող լեզուների շարքին մեջ է։ Համշենական լեզվի մշակույթի պահպանման նպատակով թերևս 2011 թվական Պոլսի մեջ հիմնվեցավ Հադիկ միությունը, իսկ 2014 թվական Թարցյաթրուքիո մեջ սկսավ հրատարակվել Համշենական քոր հանդեսը։ Այս աշխատանքների մեջ անկնատելի մեծ ներդրումն է Համշենահայ մտավորականների Մայրոս Քան ու Մարիենի լեզուն մշակույթը պահպանելու միտված ճանկերը դեսանելի է նաև Երևանին։ Անոր բազմաթիվ հոդվածներու հաջող թարգմանված ու հրապարակված են Արևմտահայ Հայաստանի և Արևմտահայության հարցերի ուսումնասիրության պաշտոնական կայքի էջը։ Ըստ նամինատիվի կայքի էջը հարց կրճատումներու կներկայացվի Մայրոս Քանի հերթական շագրաֆ հոդվածը, որը շնորհիվ ակնհայտ կդառնա, որ բնազատված Արևմտյան Հայաստանի մեջ ապրող Համշենահայ մտավորականության ողջ ներկայացներ նշանակեն ինքնության պահպանման ուղղված պայքարը նաև նրանց ողնել է միջոցներ, որոնն են թեկական ցուլման քաղաքականության դիմանալուն համար։ Քրիստոսյան առաջ 23-ին 22-րդ դարերուն թվագրվող արծաթեսակը հայտնաբերված է Քարաշվան Փշարձանի պեղումներու ատեն արքայական կոչվող թամփարանեն։ Թամփան հայտնաբերված է 1987 թվականին։ Այն ամբողջական համալիրը, որտեղ առաջին անգամ ըստ մասնագետներու գացին հանդես գուկավոր թե պարզապես գործի կամսենք, այլ որպես իշխանության խորհուրդ տանից լրագողներ հանդիպան ատեն Արևելյան Հայաստանի պատմության թանգարանի հնագիտության թիմարանքիտության պաշտոնիկի դաշխատող ֆոնդավաղ Արմինե Զորաբյան նշեց կդածուն ցուցկ ու դա, որը ժամանակը շրջանը հայկական լեռնաշխարհի մեջ փնակվող պետական կազմավորումներ ունեցած են իրենց պատկերացումները իշխանության մասին։ Քաշամբի հայտնի թամբարանի թիվը սալ կտածողներու հայտնաբերված է նաև Արցախի դիսական սակր մարտական սակը ունեցած է դիսական նշանակություն աշխանդեսային ցենքին հոյակապ օրինակ է։ Սակրի միաձուլը աղեղնաձև կորացած մարտական սայրև վերջույթներում էր թամբից եւ ունի կրթարը սահունանցումով գմիանը հորիզոնական տեղադրված հենզածուղին շրջակին, որը կենտրոնը պսակված է կնդաձև ելուստով։ Հատված նշանակությունը կրնական հարվեստանն է թիվի 5 այքը։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։